Բժշկությունը չունի կոմպրոմիսներ։ Բժշկությունը պետք է դու նվիրվես եւ հպարտությամբ պետք է ասեմ, որ նրանցից ոչ թե մեծամասնությունը, այլ ճնշող մեծամասնությունը կդառնան շատ լավ բժիշկներ, համոզված եմ, որ նրանց ապագան կապված ալնելու ինչպես մեր երկրի, այնպես էլ առհասարակ մարդկությանը, որտեղ մեր շրջանավարտները 40 երկրներում այսօր աշխատում են, շուրջ 8000 շրջանավարտ ունենք եւ կարիեր կենտրոնով հսկում ենք եւ հետեւում ենք նրանց հաջողություններին, սա առանձնահատուկ հպարտություն է բուի համար։ Ու այս պահին նաեւ գիտական շատ մեծ ձեռքբերում ունեցավ, մենք կարողացանք մոտ 3 միլիոն դոլարի տարբեր գրանտային ծրագրերով ստեղծել ուղեղի հետազոտման կենտրոն, որը շատ մեծ ուրեմն հնչեղություն ունեցավ տարածաշրջանում, որտեղ նա աննախադեպ հնարավորություններ է տալի այդ կրկնօրինակ կենտրոնը, twinning կենտրոնը դարձնել teaming, այդ դեպքում արդեն մենք ունենք շատ մեծ ֆինանսական հոսքեր եւ շատ բարձր հեղինակություն ձեռք կբերի, չէ՞, որ բուհի տարբերությունը քոլեջների եւ այլ հաստատությունների հետ հենց գիտությունն է եւ բուհերը աշխարհում ճանաչվում են իրենց գիտական աշխատանքներով։ 60% ռեյտինգավորման դա գիտական աշխատանքներն են։ Այնուամենայնիվ թե գիտության մեջ, թե հիվանդանոցային մեր պայքարում, թե սպիտակ բանակ ձևավորելով, թե սոցիալական ծրագրերում, այս բուհը իր պատմական դերակատարումը ունի։